Hey, mir hat's den Zeit ab. Wacht schon in die Ginsowik. Wacht schon in die Ginsowik. Meng. Und da habe ich gehofft, dass ich sie nur meng, die Ginsowik hin. Ist du gar nicht, mir hat sie bei das Hannes David. Auf, tschüss, sie nur die Ginsowik hin. Tschüss, gar auch, tschüss. Չկայք սիմա, բոլորը կրթահամանիրում, գեղար վեստիլ դպրոցում, կրծեր ու ավակ, անգամ գրիքոր խաչատրյանն է նրասիլում, այո, հարգում, գնահատում, ծապ տուր տիկին ծովիքին, շնորավոր տիկին ծովիքին, Շանտղա պատինում ես չէ, որ բարեք ես բոլոր չարություններ ետ ու բացակայություններ ետ ու ուշացումներ ետ կնշանակի։